Ողջունում եմ բոլորիդ իմ շատ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Այսօր հերթական հնարավորությունն է իրար հետ Աստծո խոսքի շուրջ խորհրդածելու։ Աստծո խոսքում առակած գրքում 4-րդ գլխի 20-ից 22 խոսքն ասում է. «Որդիս, լսիր իմ խոսքերը եւ ականջ դիր իմ ասածներին։ Դրանք թող չհեռանան քո աչքերի առաջից, դրանք քո սրտում պահիր, որովհետև դրանք կյանք են իրենց գտնողների համար և բժշկություն նրանց ամբողջ մարմնին»։ Փառք Աստծուն, որ դուք իմաստուն եք, փառք Աստծուն, որ դուք որոշում եք կայացրել Աստծո խոսքով շարունակաբար սնելու ձեր սրտերը, ձեր մտքերը և ձեր հոգիները։ Շնորհակալություն Աստծուն, որ դուք թույլ եք տվել, որ Աստծո խոսքը բնակվի ձեզանում և լուսավորի ձեր կյանքը, որտեղ Աստծո խոսքը գտնողները և Աստծո խոսքը իրենց կյանքերում բնակեցնողները նման են մարդկանց, ովքեր կյանք և բժշկություն են գտնում։ Աստված օրհնի ձեզ։ Մնացեք, բնակվեք և հաստատ եղեք Աստծո խոսքի մեջ։ Ամեն։ Փառք Տիրոջը ձեզ համար, սիրելիներ, ուզում եմ հիշեցնել, որ մենք իրար հետ ուսումնասիրում ենք Հայտնության գրքի 7 եկեղեցիներին ուղղված մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ուղերձները և մենք հասել ենք Սարդեսի եկեղեցուն, առաջին մասը հուսով եմ, որ դուք դիտել եք և լսել եք, ես իհարկե համառոտ կհիշեցնեմ դրա մասին և այսօր շարունակելու ենք երկրորդ մասը Սարդես եկեղեցուն ուղղված ուղերձի։ Ամեն։ Դա գրված է Հայտնության 3-րդ գլխի 1-ից 6 հատվածում, նորից կարդում եմ և շարունակենք մեր խորհրդածությունները։ «Եվ գրիր Սարդեսում գտնվող եկեղեցու հրեշտակին. այսպես է ասում նա, որ ունի Աստծո 7 հոգիները ու 7 աստղերը. գիտեմ քո գործերը, որ անուն ունես, թե կենդանի ես, բայց մեռած ես։ Ուրեմն արթուն եղիր և հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են, քանի որ քո գործերը Աստծո առաջ կատարյալ չեմ գտնում։ Ուստի հիշիր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր և ամուր պահիր և ապաշխարիր, և եթե արթուն չմնաս, գողի պես կգամ քեզ վրա, ու բնավ չես իմանա, թե որ ժամին եմ գալու քո վրա։ Սակայն Սարդեսում անգամ մի քանի անուններ կան, որ չեն կեղտոտել իրենց հագուստները և ճերմակ հագուստով շրջելու են ինձ հետ, քանի որ արժանի են։ Նա ով հաղթի, ճերմակ է հագնելու, ու ես նրա անունը չեմ ջնջելու կենաց գրքից, այլ նրա անունը դավանելու եմ իմ հոր ու նրա հրեշտակների առջև։ Նա ով ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Ամեն։ Սիրելիներ, ուզում եմ հիշեցնել մի փոքր այն պատմական ակնարկը, որ Սարդես քաղաքի և Սարդեսի եկեղեցու մասին մենք անցած մեր խորհրդածության ժամանակ խոսեցինք։ Հիշում եք, որ Սարդես քաղաքը մի անառիկ ժայռի վրա էր, որտեղ ուղղաբերձ ժայռերի, ուղղաբերձ պատերի պատճառով հնարավոր չէր որևէ կողմից այն գրավել, միայն գլխավոր մուտքն էր, որ ժայռերի արանքով տանում էր դեպի ամրոցը, դեպի քաղաքը, և քաղաքը շատ հարուստ էր, հիշում եք, ոչ թե արհեստի, ոչ թե իր աշխատանքի, ոչ թե ձեռքբերումների, այլ պարզապես լեռան ստորոտով հոսող գետում կամ այդ գետից հանված ոսկու պատճառով բոլորը հարուստ էին, որտեղ շատ ոսկի կար այդ գետում, և հիշում եք, որ այդ քաղաքը շատ մեծամիտ ու անհոգ քաղաք էր, և քանի անգամ, որ թշնամիները պաշարել էին, նրանք այնքան հանգիստ էին իրենց բերդի և ամրոցի անառիկության առումով, որ նույնիսկ պահակներ էին ավելորդ համարել կարգել գիշերը։ Եվ հիշում եք այն պատմությունը, որ 2 անգամ կրկնվեց, թե Կյուրոս թագավորի և հույն իշխան Անտիոքոսի ներողություն Աքայոսի պատճառով, որը ուզեց գրավել քաղաքը, նրանք գրավեցին, գտնելով, ուսումնասիրելով այն ճեղքը, որ ժայռերի արանքով կար, գաղտնի ճեղքը, և գիշերով քաղաք մտնելով, նրանք գտան ամբողջ քաղաքը և պահակներին քնած, որոնք ավելորդ էին համարել արթուն լինելը։ Հիշում եք այս պատմությունը, 2 անգամ քաղաքը իր անհոգության, անփութության և քնած լինելու պատճառով
գրավվեց։ Եվ այդպիսին էր եկեղեցին հասկանում էր, թե Տերը ինչ ուղերձ է ուղում եկեղեցուն, եւ եկեղեցուն էլ ասում է, թե գիտեմ քո գործերը, որ անուն ունես, թե կենթանի ես, բայց դու մեռած ես։ Գիտեք, մի փոքր ուզում եմ խոսել կենթանի եւ մեռած գործերի մասին։ Հիսուս չէր ասում, թե դու գործեր չունես։ Հիսուս եկեղեցուն չէր ասում, որ դու որևէ բան չես անում, որ դու անգործության ես մատնված, դու որևէ ծառայություններ կամ որևէ հոգևոր կամ կրոնական գործունեություն չես իրականացնում։ Խոսքը դրա մասին չէր։ Հակառակը, Տերն ասում էր, ես քո գործերը ճանաչում եմ, ես քո գործերը տեսնում եմ, քո գործերը տպավորություն են թողնում, որ դու կենթանի ես, եւ այդ տպավորության պատճառով դու էլ խաբված ես, դու անուն ես հանել, կամ դու կարծում ես քո մասին, որ դու կենթանի ես, բայց դու իրականում մեռած ես։ Գիտեք, կենթանի գործեր եւ մեռած գործեր։ Կենթանի լինելը հոգևոր առումով իհարկե, դա պատճառն այն չէ, որ դու եթե ինչ-որ բան անում ես, կրոնական ոլորտում կամ հոգևոր ոլորտում կամ հոգևոր աշխարհում եկեղեցական ծառայությունների մեջ ինչ-որ բան անում ես, դա արդեն կենթանության նշան է։ Իրականում սա ինքնախաբեություն է, որտեղ շատ շատերը կարող են հոգևոր կամ կրոնական գործունեություն ծավալել, բայց արդյունքում դրանք մեռած գործեր լինել։ Ինչպես իմանանք այն գործերը, որ մենք գործում ենք, դրանք կենթանի գործեր են, թե մեռած գործեր են։ Ես պարզապես հասկանում եմ այսպես. այն ամենը, ինչ որ դու անում ես, առաջին, նախ ում անունով ես դու անում եւ ում փառքի համար ես դու անում, ով է քո արածի արդյունքում փառավորվում, ում անունն է մեծարվում, ում անունն է փառավորվում, քո թե Տիրոջ, ինչ որ անում ես Տիրոջ անունով ես անում, թե ինչ որ անում ես քո անունով ես անում, արդյունքում քո հեղինակությունն է բարձրանում, քո ճանաչումն է տարածվում, դու ես հանրահայտ դառնում, թե քո Տերը, քո Աստվածը։ Ամեն։ Հաջորդ բանը, որ շատ կարևոր է դիտարկել, այն ամեն տեսակի գործունեությունը, այն ամեն ծառայությունը, որ մենք անում ենք, շատ կարևոր է դիմացինին կյանք փոխանցում է, թե ոչ, դիմացինին հոգևոր շինություն փոխանցում է, թե ոչ, դիմացինին մոտեցնում է դեպի Աստված, թե ոչ, դիմացինին օգնում է Աստծո հետ կենթանի հաղորդակցության մեջ վերականգնվել, թե ոչ, այն բոլոր գործերը, որոնք մարդկանց, այն բոլոր ծառայությունները, որոնք մարդկանց մոտեցնում են Աստծուն, մոտեցնում են Աստծո շնորհքին, մոտեցնում են Աստծո խոսքին, մոտեցնում են Աստծո հետ կենթանի հաղորդակցության եւ արդյունքում լցնում են Աստվածային կյանքով, դրանք կենթանի գործեր են։ Իսկ այն բոլոր գործերը, որոնք պարզապես երևալու համար են, որոնք պարզապես տպավորություն են թողնում, որ կա հոգևոր գործունեություն, սա ինքնախաբեություն է, սրանք մեռած գործեր են։ Ամեն։ Ուրեմն, սիրելի եղբայրներ, քույրեր, եկեք Տիրոջ օգնությամբ որոշում կայացնենք, որ ամեն բան, ինչ որ անելու ենք Աստծո արքայության մեջ, անենք Տիրոջ անունով, անենք Աստծո փառքի համար, անենք մի նպատակով, որպեսզի դիմացինը մոտենա Տիրոջը, դիմացինը ոչ թե մեզ մոտենա, ոչ թե մեզանից կախվածության մեջ լինի, ոչ թե մեզ հետ կապվի, այլ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ կապվի, իր Փրկչի հետ, իր Աստծո հետ կապվի, իր Աստծո հետ կենթանի հաղորդակցության մեջ մտնի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մի կարևոր դաս, որ մենք սովորեցինք, նորից ուզում եմ հիշեցնել, որ այդքան էլ կարևոր չէ, թե մենք մեր մասին ինչ կարծիք ունենք կամ ինչ անուն ենք մենք տալիս մեզ ու մեր արածներին։ Կարևորը, թե Տերը ինչ անուն եւ ինչ գնահատական է տալիս մեզ ու մեր գործերին։ Ամեն։ Սարդեսի եկեղեցուն ասում էր, դու անուն ես հանել, դու տպավորություն ես թողնում, դու ինքդ քեզ անվանում ես, որ դու կենթանի ես, բայց իրականում դու մեռած ես։ Ուրեմն արթուն եղիր եւ հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են։ Անցած անգամ ես խոսեցի նաեւ արթուն լինելու մասին, փառք Աստծուն, որ Աստված կոչ է անում եկեղեցուն արթնանալու, եւ ես 4 ոլորտ եմ առանձնացրել,
որ արթնանալու մենք կարիք ունենք այդ 4 ոլորտներում եւ սիրելիներ, ուզում եմ հիշեցնել, որ դրանցից երկուսի մասին անցած անգամ խոսեցի, առաջինը դա հավատքի մեջ արթուն լինելու մասին էր, ուրեմն հավատքի ոլորտում արթուն եղիր հավատքի մեջ եւ մի խոսք ուղղակի ուզում եմ հիշեցնել այս ոլորտից Հռոմեացիս 13-րդ գլխի 11-12 հատվածը, որտեղ ասում է, որտեղ հիմա է ճիշտ ժամանակը քնից արթնանալու, քանի որ մեր փրկությունը հիմա ավելի մոտ է, քան այն ժամանակ, երբ հավատացինք։ Գիշերն անցնում է ու ցերեկը մոտենում, ուրեմն դեն գցենք խավարի գործերը եւ հագնենք լույսի զենքերը։ Ուրեմն արթուն եղեք եւ հավատքի մեջ հաստատուն մնացեք։ Ամեն։ Երկրորդ ոլորտը, որ մենք բոլորս որպես քրիստոնյաներ կարիք ունենք արթուն լինելու, դա աղոթքն է։ Արթուն լինենք աղոթքի մեջ։ Մատթեոս 26:41-ը ասում էր. արթուն եղեք եւ աղոթք արեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք։ Ուրեմն աղոթենք, որ մեզ փորձություն չպատահի։ Սա մի իմաստն էր։ Եվ երկրորդ, աղոթենք, որպեսզի փորձության նեղության հալածանքի ժամանակ չընկնենք, չպարտվենք, սիրելիներ, այլ կանգուն մնանք, հաստատուն մնանք եւ հաղթող լինենք։ Ուրեմն աղոթքի մեջ արթուն լինենք։ Ամեն։ Եփեսացիս 6:18-ը եւ առաջի Պետրոս 5:8-ը մեզ հիշեցնում են աղոթքի մեջ արթուն մնալու եւ հսկելու մասին, ինչպես Սարդեսի բնակիչները եւ Սարդեսի պահապանները քնել էին արթուն մնալու փոխարեն եւ թույլ էին տվել, որ թշնամին գրավի իրենց քաղաքը եւ ամրոցը, այդպես էլ Աստծո խոսքը մեզ կոչ է անում, որ արթուն մնանք եւ հսկենք, որպեսզի այնինչ պատահեց Սարդեսին չպատահի մեզ։ Ամեն, որտեվ ասում է մեր թշնամին սատանան մռնչացող առյուծի պես ման է գալիս եւ փնտրում է թե ում կուլ տա, բայց եթե մենք աղոթքի մեջ արթուն լինելով եւ հսկելով, աղոթքով հսկելով կկարողանանք պաշտպանել մեզ եւ այն բոլոր ոլորտները եւ այն բոլոր մարդկանց, ում համար մենք բարեխոսում ենք։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Ուզում եմ շարունակել մյուս երկու ոլորտները արթուն լինել Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության մեջ։ Ամեն։ Դրա համար սիրելիներ կարդում եմ Գործ Առաքելոց 20-րդ գլխի 28-32 հատվածը։ Արդ զգուշ եղեք ձեր անձերի եւ ձեր հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին ձեզ վերակացուներ, խնամակալներ կարգեց, հովվելու համար Աստծո եկեղեցուն, որին իր արյամբ գնեց, որովհետև ես գիտեմ, որ իմ հեռանալուց հետո հափշտակող գայլեր են մտնելու ձեր մեջ, որ չեն խնայելու հոտին, եւ ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որոնք մոլորեցնող բաներ կխոսեն, աշակերտներին իրենց ետևից տանելու համար։ Ուստի արթուն եղեք եւ հիշեցեք, որ 3 տարի գիշեր-ցերեկ չդադարեցի ամեն մեկիդ արցունքներով սովորեցնել եւ զգուշացնել։ Ամեն։ Եվ 32 խոսքը։ Եվ հիմա եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն եւ նրա շնորհքի խոսքին, որ կարող է ձեզ շինություն պարգևել եւ ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ։ Ուրեմն Պողոս առաքյալն ասում էր. արթուն եղեք Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության մեջ, որովհետև հափշտակող գայլեր, մոլորեցնողներ, սուտ վարդապետներ են բարձրանալու, բայց եթե դուք խոսքի մեջ արթուն լինեք եւ հիշեք այն ամենը, որ գիշեր-ցերեկ ես ձեզ սովորեցրեցի, դուք ապահով կլինեք։ Ամեն։ Փառք Աստծուն։ Ուզում եմ կարդալ առաջի Տիմոթեոս 4-րդ գլխի 1-ից 5 հատվածը եւ 16 խոսքը։ Արդ Հոգին հայտնապես ասում է, թե վերջին ժամանակներում ոմանք պիտի հեռանան հավատքից եւ ուշադրություն դարձնեն մոլորեցուցիչ ոգիների դևերի վարդապետություններին, որոնք կեղծավորությամբ ստեր են խոսում, որոնց խղճմտանքը դաղված է տաք երկաթով, որոնք արգելում են ամուսնանալուց, հրաժարեցնում ուտելիքներից, որ Աստված ստեղծեց, որպեսզի ճշմարտության հավատացողները եւ ճանաչողները գոհությամբ վայելեն, որտեղ Աստծո ամեն մի ստեղծածը բարի է, մերժելու ոչինչ չկա, երբ այն ընդունվում է գոհությամբ, որովհետև սրբված է Աստծո խոսքով եւ աղոթքով։ Ահա տեսեք դևերի վարդապետություններ եւ
մոլար ոգիների վարդապետություններ, որոնք կեղծավորությամբ ստեր խոսելով մարդկանց մոլորեցնում են, եւ խոսքը մեզ ասում է արթուն եղեք, խոսքի մեջ արթուն եղեք ողջամիտ վարդապետության մեջ։ 16-րդ խոսքն ասում է զգույշ եղիր քո նկատմամբ եւ քո վարդապետության նկատմամբ, հարատևիր դրանում, որտեղ այդպես անելով քեզ էլ եւ քեզ լսողներին էլ կապրեցնես։ Ուրեմն եթե մենք զգույշ լինենք եւ արթուն լինենք վարդապետության մեջ, ինչ ենք լսում, ինչ ենք սովորում եւ ինչ ենք սովորեցնում, եթե մենք արթուն լինենք, մեզ էլ կապրեցնենք, մեզ լսողներին էլ կապրեցնենք։ Ամեն։ Ուզում եմ սիրելիներ տեղափոխվել 2-րդ Տիմոթեոս 4-րդ գլխի 1-5 հատվածը կարդալ, ուստի Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առջև, որ դատելու է ողջերին ու մեռելներին, իր հայտնվելու եւ թագավորության ժամանակ պատվիրում եմ քեզ։ Քարոզիր խոսքը, այն հայտարարիր պատեհ կամ անպատեհ առիթներով, հանդիմանիր, սաստիր, հորդորիր ամենայն համբերատարությամբ եւ սովորեցնելով, որովհետեւ կգա ժամանակ, երբ մարդիկ ողջամիտ վարդապետությանը չեն համբերի, այլ իրենց ցանկությունների համաձայն վարդապետներ պիտի դիզեն իրենց շուրջը իրենց ուզածը լսելու մարմաճով եւ ճշմարտությունից պիտի թեքեն իրենց ականջները եւ հետևեն առասպելների, բայց դու արթուն եղիր ամեն ինչում, նեղությունների մեջ համբերիր, ավետարանիչի գործ արա եւ քո ծառայությունը, քո պաշտոնը կատարիր։ Ամեն։ Սիրելիներ, մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը բազմիցս Տիմոթեոսին, որը իր լավագույն աշակերտներից մեկն էր եւ Եփեսոսի եպիսկոպոսը, կոչ է անում արթուն լինել Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության մեջ, որպեսզի կարողանա ոչ միայն պաշտպանվել սուտ վարդապետներից, այլ նաեւ պաշտպանել այն ժողովրդին, այն հոտին, որին ինքը հովվում եւ առաջնորդում է։ Ամեն։ Սիրելիներ, ես կարծում եմ եւ համոզված եմ, որ սուտ եւ մոլորեցնող վարդապետություններից պաշտպանվելու լավագույն տարբերակը ոչ թե այդ վարդապետությունները խորությամբ ուսումնասիրելն է, այլ Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության ուսումնասիրությունն է, Աստծո խոսքը լավ իմանալն է, որտեղ նրանք, ովքեր Աստծո խոսքը լավ գիտեն, նրանց շատ դժվար է եւ անհնար է մոլորեցնել։ Ուրեմն եկեք սերտենք խոսքը, եկեք Աստծո խոսքի մեջ արթուն լինենք, եկեք Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության մեջ արթուն լինենք, սիրելիներ։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ 4-րդ ոլորտը, որի մեկ համար ընդամենը կկարդամ, արթուն լինել Տիրոջը դիմավորելու համար։ Սիրելիներ, ամեն օր մենք պետք է պատրաստ լինենք, պատրաստվենք Տիրոջը դիմավորելու համար։ Ամեն։ Մատթեոս ավետարան 24-րդ գլխի 42-ից 44 խոսքն ասում է. ուրեմն արթուն եղեք, որովհետև դուք չգիտեք, թե երբ կգա ձեր Տերը։ Ամեն։ Փառք Աստծուն։ Այստեղ էլի մի քանի համարներ կան, ես քիչ հետո դրանք այլ առիթով կկարդամ, սիրելիներ։ Ուրեմն արթուն եղիր, Տերն ասում է, եւ հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են։ Բաներ կան, որոնք դեռ չեն մեռել, բաներ կան, որ ես քեզ պատվիրել էի, ես քեզ պարգևել էի եկեղեցի, դրանք Աստծուց տրված, Աստծուց ստացած բաներ են, որոնք կյանքով լեցուն են, որոնք կենթանի աստվածպաշտության բաղադրիչներ են, բայց դրանք աստիճանաբար մեռնելու վրա են, եւ Տերն ասում է արթնացիր եւ հաստատիր այն ամենը, ինչը մեռնելու վրա է, բայց դեռ չի մեռել, դեռ կենթանության նշույլներ կան։ Ամեն, հաստատիր դրանք, որովհետեւ քո գործերը Աստծո առաջ կատարյալ չեմ գտնում։ Գործեր, որ մեռնելու վրա են, որոնք աստիճանաբար հոգեորապես քնելու, տկարանալու, Աստծո հետ կենթանի հաղորդակցությունը կորցնելու արդյունքում դառնում են կրոնական սովորություններ։ Սիրելիներ, մենք սրանից պետք է զգուշանանք, որ այն ամենը, ինչը մեր կենթանի աստվածպաշտության բաղադրիչներն են,
կրոնական սովորություններ չդառնան, սիրելիներ։ Այստեղ է, որ մենք զգուշություն պիտի անենք, որ ավանդույթներ չդառնան, որտեղ այդ կրոնական եւ սովորույթների եւ ավանդույթների մեջ կորում է կյանքը, կորում է Աստծո ներկայությունը, կորում է Աստծո սերը, փառքը, զորությունը, բաներ, որ արվում են անելու համար։ Մենք ուշադիր պետք է լինենք եւ զգույշ լինենք, որ այն ամենը, ինչ մենք անում էինք ժամանակին Տիրոջը երկրպագելու, փառավորելու, Տիրոջը ճանաչելու, ճաշակելու, նրա հետ հանդիպելու համար, հիմա չլինի, որ անում ենք պարզապես անելու համար։ Կա այսպիսի միտում, հնարավոր է այսպիսի տենդենց, մենք զգույշ պետք է լինենք, ուշադիր պետք է լինենք եւ թույլ չտանք, որ կենթանի աստվածպաշտությունը աստիճանաբար վերածվի կրոնական սովորության, սիրելիներ։ Բաներ, որ արվում են անելու համար, այլ ոչ թե Սուրբ Հոգու առաջնորդությամբ եւ մղումով, բաներ, որ արվում են մեր խիղճը հանգստացնելու համար, այլ ոչ թե Տիրոջը հաճեցնելու եւ փառավորելու համար, բաներ, որ արվում են ոչ թե Տիրոջը երկրպագելու եւ դեպի նա անուշահոտ պատարակ բարձրացնելու համար, այլ միգուցե արվում են նրա համար, որ ասենք, պարզապես ասենք, որ արել ենք։ Գիտեք, սրա մասին խոսելուց իմ կյանքից մի վկայություն եմ ուզում տալ, հիշում եմ, որ տարիներ առաջ Հովվի հետ պայմանավորվել էինք եղբայրներով, որ ամեն օր աղոթք ունենանք եւ դրա մասին իրար տեղեկացնենք։ Եվ հիշում եմ, ես քննում եմ իմ անձը եւ հիշում եմ, որ երբեմն լինում էր, որ ես աղոթքի էի կանգնում, աղոթում էի, որպես երբ Հովիվը ինձ հարցնի, երբ որ մենք հանդիպենք ծառայողականին, Հովիվը հարցնի, ասի աղոթել ես, ասեի այո։ Ես հիշում եմ, ես իմ անձն եմ քննում, ես չեմ ուզում ինքս ինձ խաբել, այո, միշտ չէ, որ այդպես է, բայց երբեմն լինում են դեպքեր, երբ որ դու բաներ կա, որ անում ես ուղղակի անելու համար, անում ես խիղճդ հանգստացնելու համար, որ ես դա արել եմ։ Ոչ թե ես դրա կարիքն եմ զգում, ոչ թե ես կմեռնեմ, եթե դա չանեմ, այլ անում եմ ուղղակի անելու համար, կամ ասելու համար, որ ես արել եմ։ Ահա Տերն ասում է, ես քո գործերը կատարյալ չգտա Աստծո առջև։ Սրանք բաներ են, որ կատարյալ չեն Աստծո առաջ, սիրելիներ, գործեր են։ Ամեն անգամ այս թեմայով խորհրդածելու ժամանակ հիշում եմ 42 Սաղմոսը, որտեղ գրված է, թե ինչպես է եղջերուն փափագում ջրի վտակներին, Դավիթ թագավորն է գրում, այնպես էլ իմ անձը փափագում է Տիրոջը։ Արդյոք մենք այդպես ենք փափագում Տիրոջը, ինչպես եղջերուն ջրի վտակներին է փափագում, սիրելիներ, արդյոք Տիրոջ քաղցն ու ծարավը նրան ճանաչելու եւ ճաշակելու, իրենով լցվելու փափագը կամ տենչն է մեզ քաշում ներքին սենյակ աղոթելու, թե այլ պատճառներ։ Մենք կարիք կա, որ քննենք մեր անձերը եւ խնդրենք Սուրբ Հոգուն, որ Սուրբ Հոգին խորը քաղց եւ ծարավ ու փափագ դնի մեր մեջ Տիրոջ նկատմամբ, որ մենք ոչ թե ներքին սենյակում Տիրոջ երեսը փնտրենք միայն նրա համար, որ աղոթելը ճիշտ է, այլ Տիրոջ երեսը փնտրենք, որտեղ չենք կարող ապրել առանց նրա։ Ինչպես եղջերուն առանց ջրի չի կարող ապրել, այնպես էլ մենք Տիրոջը փնտրենք, որտեղ չենք կարող ապրել առանց նրա։ Իսկ այդ փափագն ու ծարավը մեզանից չէ, դա նա է մեր մեջ դնողը։ Մեր մեջ իրականում նրա նկատմամբ փափագ չկա։ Նա է այդ փափագը մեզ պարգևողը, նա է այդ ծարավը, այդ տենչը իր նկատմամբ մեր մեջ դնողը։ Խնդրենք Սուրբ Հոգուն, որ նա դնի այդ ծարավը մեր մեջ իր անձի եւ իր հոգու նկատմամբ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Սաղմոս 63 1-3 հատվածն ասում է. Ով Աստված, դու ես իմ Աստվածը, առավոտից քեզ եմ փնտրելու, հոգիս քեզ է ծարավում ու մարմինս քեզ է փափագում չոր ու ծարավուտ երկրում ուր ջուր չկա։ Քո զորությունն ու փառքը տեսնելու համար, ինչպես որ քեզ տեսել եմ սրբարանում, որովհետև քո ողորմությունները կյանքից ավելի են եւ իմ շուրթերը պիտի փառաբանեն քեզ։ Ամեն։ Հոգիս ասում է քեզ է ծարավում, մարմինս քեզ է փափագում,
ուզում եմ Տիրոջը ասել սա, ուզում եմ ասել ու սա ճշմարտություն լինի, ոչ թե պարզապես ասելու համար, այլ իրոք ուզում եմ, որ այդ խորը քաղցն ու ծարավը իմ հոգում ու իմ սրտում լինի Տիրոջ նկատմամբ, եւ դրա համար, սիրելիս, ես ու դու պիտի խնդրենք Սուրբ Հոգուն, որ դնի դա մեր մեջ, դնի այդ ծարավն ու քաղցը իր նկատմամբ։ Ամեն։ Եկեք քննենք մեր անձերը, եկեք արտանանք եւ թույլ տանք, որ Քրիստոս լուսավորի մեզ ու մեր գործերը կատարյալ լինեն Աստծո առաջ։ Ամեն։ Հաջորդ բանը, որ Տերը պատվիրում է, ասում է՝ ուստի հիշիր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր, եւ ամուր պահիր եւ ապաշխարիր։ Ամեն։ Գործնական քայլ է տալիս Աստված եկեղեցուն, թե ինչպես եկեղեցին արթնանա եւ ապաշխարի ու վերականգնվի։ Հիշիր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր եւ ամուր պահիր։ Աստված հաճախ ապաշխարության մղելուց առաջ հիշեցնում է խոսքը, հիշեցնում է մեզ այն ապրումները, որ ունեցել ենք իրեն հանդիպելուց։ Պատահական չէ, որ Հիսուսը Սուրբ Հոգու համար ասում էր, որ երբ նա ճշմարտության հոգին գա, նա ձեզ կհիշեցնի այն ամեն ինչ, որ ձեզ ասացի։ Իդեպ ասեմ ձեզ, հիշեցնելը կամ հիշելը շատ կարևոր գործառույթ է, այնքան կարևոր, որ դա Սուրբ Հոգու գործառույթներից մեկն է, կարևորագույն գործառույթներից, նպատակներից մեկն է երկրի վրա։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ հիշեցնի Տիրոջ խոսքը, հիշեցնի Տիրոջ գործը, Տիրոջ աշխատանքը մեր կյանքում։ Ամեն։ Շնորհակալություն Սուրբ Հոգուն իր աշխատանքի համար, որ ամեն ժամանակ մեզ հիշեցնում է Աստծո խոսքը, բացահայտում է այն, նորոգում եւ լուսավորում է մեզ իր խոսքի միջոցով։ Պողոս առաքյալը մի քանի անգամ անհրաժեշտություն համարեց հիշեցնելու Տիմոթեոսին իր հավատքի եւ կոչումի մասին։ Սիրելիներ, ասում էր՝ հիշում եմ այն անկեղծ հավատքը, որ քո Լավոդիա տատը եւ քո Եվնիկե մայրը ունեին, եւ հուսով եմ, որ դու դեռ ունես։ Հիշում էր, հիշեցնում էր Տիմոթեոսին, ասում էր՝ հիշում եմ այն արցունքները, որ դու Տիրոջը ընդունելուց եւ Տիրոջ խոսքը լսելուց այդ արցունքները, այդ ապրումները դու ունեիր, հիշում եմ դրանք։ Ինքը հիշեցնում էր Տիմոթեոսին, որպեսզի նա վերականգնվի, որպեսզի նա նորոգվի Աստծո մեջ։ Նա նաեւ պատվիրում էր Տիմոթեոսին, որ եղբայրներին հիշեցրու խոսքը եղբայրներին հիշեցնելով Աստծո բարի պաշտոնյա կլինես, որտեղ հիշելը կամ հիշեցնելը կարևոր գործառույթ է, սիրելիներ։ Եթե հիշում եք Ղուկաս 15-ում, անառակ որդին էլ խոզանոցում հիշեց իր հորը եւ նրա տունը, եւ այդ հիշողությունը օգնեց նրան եւ դրդեց նրան վերադառնալու եւ ապաշխարելու։ Պողոս առաքյալը գաղատացիներին հիշեցնում էր, ասում էր. հիշեք, թե ինչպես Տիրոջը ընդունեցիք եւ ինչպես Տիրոջ խոսքը եւ ինձ ընդունեցիք, եթե հնարավոր լիներ ձեր աչքերը կհանեիք կտայիք ինձ, դուք այդպես եք Տիրոջն ընդունել, հիմա ինչպես եք այդքան հեշտությամբ ուրեմն բաց թողնում ավետարանը ձեր ձեռքից։ Ուրեմն երկրորդ Պետրոս, սիրելիներ, առաջի գլուխ 13-ից 15 հատվածը երկու համար եմ կարդալու Պետրոսից, որ խոսում է հիշելու եւ հիշեցնելու կարեւորության մասին։ Պետրոս առաքյալն ասում է. քանի դեռ այս վրանի մեջ եմ, պարտքս եմ համարում ձեզ հիշեցնելով արթուն պահել, քանի որ գիտեմ, թե շուտով մերկանալու եմ իմ այս վրանից, ինչպես Տեր Հիսուսը ինձ հայտնեց, ուստի պիտի ջանամ, որ այս աշխարհից իմ հեռանալուց հետո էլ միշտ ունակ լինեք այս ամեն բաները հիշելու։ Երրորդ գլխի առաջին խոսքում երկրորդ Պետրոս ասում է. սիրելիներ, այժմ գրում եմ ձեզ այս երկրորդ թուղթը, որ երկուսի մեջ էլ հիշեցնելով արթնացնեմ ձեր անկեղծ միտքը, որպեսզի հիշեք սուրբ մարգարեների նախկինում ասած խոսքերը եւ Տիրոջ ու Փրկչի առաքյալների պատվերները։ Ամեն, ուրեմն հիշեք, որ արթնանաք, հիշեք առաքյալների խոսքերը, հիշեք առաքյալների եւ մարգարեների պատվերները, որպեսզի արթնանաք։ Ամեն, ուրեմն հիշիր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր եւ ամուր պահիր։ Ուրեմն լսածդ եւ ընդունածդ ամուր պահիր, սիրելի եղբայր եւ սիրելի քույր,
Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Գաղատացիս առաջի գլուխ 6-ից 9 հատվածում Պողոս առաքյալն ասում է. զարմանում եմ գաղատացիներին, որ այդքան շուտ հեռանում եք և դառնում մեկ ուրիշ ավետարանի, քան այն ավետարանին, որը ձեզ Աստծո շնորհքին կանչեց։ Իրականում չկա ուրիշ ավետարան, այլ կան ոմանք, որ ձեզ խռովեցնում են և փորձում են Աստծո ճշմարիտ ավետարանը խեղաթյուրել։ Բայց եթե երկնքից որևէ հրեշտակ գա, կամ որևէ մեկը գա, կամ մեկը գանք և ձեզ քարոզենք մեկ ուրիշ ավետարան, քան որը դուք մեզնից լսել և ընդունել եք, նզովված թող լինի։ Ահա Պողոս առաքյալի շատ լուրջ ու խիստ արտահայտություններից մեկը, նզովյալ լինի նա, ով մեկ ուրիշ ավետարան քարոզի ձեզ, քան որ դուք լսել և ընդունել եք։ Ուրեմն այն ինչ լսել ես և ընդունել ես, ամուր պահիր։ Ամեն սիրելիս, ամուր պահիր, սիրելի եղբայր և քույր։ Նորից ուզում եմ Առակաց 4-րդ գլխի 20-ից 22 հատվածը կարդալ, որ սկզբից կարդացի, ասում էր. «Որդիս լսիր իմ խոսքերը, ականջ դիր իմաստացներին, դրանք թող չհեռանան քո աչքերի առաջից, դրանք քո սրտում պահիր, որտեղ դրանք կյանք են իրենց գտնողների համար և բժշկություն ամբողջ մարմնին»։ Ուրեմն սրտումդ ամուր պահիր դրանք։ Ամեն սիրելի եղբայր և քույր, Աստված օրհնի քեզ։ Շատ կարևոր է, որ մենք խոսքը, որը լսել ենք, որը ընդունել ենք, այն վարդապետությունը, որը ընդունելով մենք փրկվել ենք, ապաշխարել ենք, նորոգվել ենք, Տիրոջը ճանաչել ենք ու ճանաչում ենք, որի համաձայն էլ մենք աստվածպաշտությամբ ապրում ենք ու Տիրոջը շարունակում ենք երկրպագել ու ծառայել, շատ կարևոր է, որ մենք այդ վարդապետությունը ամուր պահենք։ Ամեն։ Ինչպես լսեցիր և ընդունեցիր, ամուր պահիր։ Եթե արթուն չմնաս, շարունակում է, գողի պես գալու եմ քո վրա և բնավ չես իմանալու, թե որ ժամին եմ գալու քո վրա։ Ուրեմն այնտեղ իհարկե մի խոսք ասեց, ապաշխարիր, մեկ խոսքով անդրադառնամ, ուրեմն այն ինչ որ լսել ես, ամուր պահիր և ապաշխարիր։ Այն խոսքը, որ դու ընդունել ես, թող օգնի քեզ, որ դու ապաշխարես։ Իդեպ ապաշխարության մասին ուզում եմ ասել հետևյալը, սիրելիս, որ ապաշխարությունը դա մեր մտածելակերպի, մեր զգացմունքների և մեր կամքի ոլորտում փոփոխությունն է, որը շատ կարևոր է, որ դրսևորվի կենսակերպի փոփոխությամբ, սիրելիներ։ Ապաշխարության կենսակերպի փոփոխություն ունենա, սիրելի եղբայրներ և քույրեր։ Աստվածաշնչից ես հիշում եմ Նոր Կտակարանում ինձ համար լավագույն ապաշխարության օրինակը Զաքեոսի ապաշխարությունն է։ Հիշեք, երբ որ Հիսուս Զաքեոսի տուն մտավ, Զաքեոսը կանգնեց ու ասեց, որ ում զրկել եմ, քառապատիկը կհատուցեմ, կրկնակին կվճարեմ բոլոր նրանց, ում որ զրկել եմ, քառապատիկը կտամ, ում որ զրկել եմ, ում ինչ վերցրել եմ, կրկնակին հատուցելու եմ։ Եվ հիշեք, Հիսուսն ասեց, ահա այսօր փրկություն եղավ այս տանը։ Ես, գիտեք, սիրելիներ, շատ եմ կարևորում կյանքի փոփոխությունը և Աստծո խոսքը շատ է կարևորում կյանքի փոփոխությունը։ Ապաշխարությունը միայն խոսքով չէ, ապաշխարությունը միայն կներես ասելով չէ, լավ ներող եղի ասելով չէ, ապաշխարությունը կենսակերպի փոփոխություն է։ Այն մտածելակերպում է սկսվում մեղքի գիտակցությունով, մեղքին ճիշտ գնահատական տալով, այն զգացմունքներում շարունակվում է ապաշխարության տրտմության, զղջումի, ափսոսանքի, ցավի զգացողություն ունենալով արածի համար և կամքի ոլորտում փոփոխության դրսևորմամբ է դրսևորվում, երբ որ մարդը որոշում է կայացնում չանել այն, ինչ որ արել է, չանել այն, ինչի համար ինքը այս տրտմությամբ լցվել է, և այդ որոշումը դրսևորվում է կենսակերպով, դրսևորվում է
հակառակ գործողությունով, դրսևորվում է վերականգնումով, դրսևորվում է Աստծո խոսքի կիրառությամբ մեր կյանքում, սիրելիներ։ Ահա սա է իրական գործնական ապաշխարությունը։ Ասում է, եթե արթուն չմնաս, գողի պես կգամ քեզ վրա։ Ուզում եմ կարդալ առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխի 1-ից 9 հատվածը, սիրելիներ, առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ 1-ից 9։ Բայց այն ժամերի եւ ժամանակների մասին եղբայրներ կարիք չունեք, որ ձեզ գրեմ, որտեղ դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ Տիրոջ օրը այնպես պիտի գա, ինչպես գիշերվա գողը, որտեղ երբ ասեն, թե խաղաղություն եւ ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կործանում պիտի հասնի նրանց վրա, հղի կնոջ երկունքի պես, ու չպետք է փրկվեն։ Իսկ դուք եղբայրներ, խավարի մեջ չեք։ Ամեն, որ այն օրը գողի պես գա ձեզ վրա։ Ուրեմն այն օրը գողի պես հանկարծակի կգա նրանց վրա, ովքեր խավարի մեջ են, բայց դուք եղբայրներ խավարի մեջ չեք, որ այն օրը գողի պես ձեր վրա գա։ Դուք բոլորդ լույսի որդիներ եք ու ցերեկվա որդիներ, մենք գիշերինը չենք եւ խավարինը չենք, ուրեմն չքնենք ուրիշների պես, այլ արթուն եւ զգաստ լինենք, որտեղ ովքեր քնում են, գիշերն են քնում եւ ովքեր հարբում են, գիշերն են արբում։ Իսկ մենք որ ցերեկինն ենք, պատկանում, ուրեմն արթուն լինենք, հավատքի եւ սիրո զրահը հագած, փրկության հույսի սաղավարտը դրած, որովհետեւ Աստված մեզ չի սահմանել բարկության համար, այլ փրկություն ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն։ Ուրեմն սիրելիներ, ասում էր, եթե արթուն չլինես, գիշերվա գողի պես կգամ քեզ վրա։ Չնայած որ դու կանչված ես լույսի որդի լինելու, իսկ լույսի որդիների վրա գիշերվա գողի պես չեմ գալու, այլ խավարի մեջ եղողների համար է իմ գալուստը լինելու գիշերվա գողի պես։ Բայց եթե դու չարթնանաս, դու խավարի մեջ եղողներին կնմանվես եւ իմ գալուստը քեզ համար կլինի գիշերվա գողի պես։ Ուրեմն արթնացիր, որ խավարինը չլինես, որ խավարի որդի չլինես, որպեսի Աստծո բարկության տակ չմնաս, ինչպես շատ անհնազանդության եւ բարկության որդիներ։ Ամեն, ուրեմն արթուն եղիր, որ իմ գալուստը քեզ վրա գիշերվա գողի պես չլինի, ինչպես խավարի որդիների վրա է։ Սիրելիներ, փառք Տիրոջը։ Հրաշալի մի հատվածի ենք հասնում, մխիթարող մի հատվածի, ասում է, սակայն Սարդեսում մի քանի անուններ կան, որ չեն կեղտոտել իրենց հագուստները, նրանք ճերմակ հագուստով շրջելու են ինձ հետ, քանի որ արժանի են։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստված արդարներին ճանաչում է իրենց անուններով։ Սաղմոս 101:6-ն ասում է. Իմ աչքերը երկրի հավատարիմների վրա է, որոնք ինձ հետ են բնակվելու։ Գիտեք, այստեղ երկու լուր եմ տեսնում, լավ լուր եւ վատ լուր։ Լավ լուրը, ուրախ լուրն այն է, որ եկեղեցում դեռ կային մի քանի հոգի, ասում է մի քանի անուններ, ում համար Տերն ասում է, որ իրենց հագուստները չկեղտոտեցին։ Սա լավ լուրն է։ Վատ լուրն այն է, որ այդ մարդիկ ընդամենը մի քանի հոգի էին։ Սա վատ լուր է։ Լավ է, որ կային մի քանիսը, բայց վատ է, որ դրանք ընդամենը մի քանի հոգի էին։ Բայց փառք Աստծուն, սիրելիներ, որ ամեն ժամանակ նա արդարներ ունի, որպես երախայրի, որոնք երկրի, քաղաքի կամ եկեղեցու փրկության, վերականգնման կամ ապահովության ու օրհնության միջոցն են, պատճառն են։ Ինչպես Աստված պատասխանեց Եղիային, ով կարծում էր, որ միայն ինքն է մնացել որպես Աստծո մարգարե, բայց Աստված պատասխանում եւ ասում է 7000 հոգի ունեմ, որոնք Բահաղի առաջ ծունր չդրեցին եւ նրան չպաշտեցին։ Փառք Աստծուն, սիրելի եղբայր ու քույր, քեզ համար եւ ինձ համար, որ կանչված ենք մեր արդարության հանդերձները մաքուր պահելու աշխարհից, որ կանչված ենք մնալու հավատքի եւ Տիրոջ ճանապարհների մեջ, մնալու եւ ապավինելու Տիրոջ շնորհքին, այն շնորհքին, որը մեզ
շարունակաբար խրատում է, նորոգում է, որ մերժելով ամեն ամբարեշտությունը եւ աշխարհային ցանկությունները, այս կյանքում արդարությամբ, զգաստությամբ ու աստվածպաշտությամբ ապրենք։ Հայտնության 7:14-ն ասում է. իրենց հանդերձները չկեղտոտողները նրանք են, ովքեր լվացին իրենց հանդերձները եւ սպիտակեցրին դրանք գառան արյունով։ Ամեն, սիրելի եղբայր ու քույր, սպիտակ հանդերձներ ունենալը Քրիստոսի արդարությամբ, հավատքով արդարացած լինելն ու այդ հավատքի մեջ մնալով արդարության մեջ քայլելն է։ Երկրի վրա հավատքի արդարությամբ ապրողները, Քրիստոսին որպես իրենց արդարություն ունեցողները երկնքում ճերմակներով են ման գալու, որ աստվածային լույսի եւ սրբության խորհուրդն է, երկնայինի խորհուրդն է, որտեղ երկնքում ամեն բան լուսավոր է եւ լույս է ճառագում, որովհետեւ բոլորը եւ ամեն բան անդրադարձնում են Տիրոջից եւ նրա գահից բխող լույսը։ Ամեն, ասում է, ով հաղթի, ճերմակ է հագնելու, եւ նրա անունը չեմ ջնջելու կենաց գրքից, այլ նրա անունը դավանելու եմ իմ հոր ու նրա հրեշտակների առջև։ Ամեն, սիրելի եղբայր ու քույր, Հիսուս Մատթեոս 22:30-ում ասում էր, որ մենք երկնքում Աստծո հրեշտակների պես ենք լինելու։ Հաղթողների հաջորդ օրհնությունը այն է, որ նրանց անունները չեն ջնջվելու կենաց գրքից։ Տեր Հիսուս Ղուկաս 10-ում ասում էր, որ պետք է ոչ թե ուրախանալ նրա համար, որ սատանան չարոգիները եւ մնացած խավարի իշխանությունները մեզ հնազանդվում են, այլ պետք է ուրախանալ, որ մեր անունները գրված են կյանքի գրքում։ Ամեն, եւ շատ կարեւոր ու զորացնող խոստում է այն, որ Տերը խոստանում է, որ մեր անունները դավանելու է իր հոր եւ իր բոլոր հրեշտակների առաջ։ Ամեն, Մատթեոս 10:32-33 խոսք. Ով ինձ դավանի մարդկանց առաջ, ես էլ կդավանեմ նրան իմ հոր առաջ, որ երկնքում է, իսկ ով ինձ ուրանա մարդկանց առաջ, ես էլ նրան կուրանամ իմ հոր եւ հրեշտակների առջև։ Սիրելի եղբայրներ եւ քույր, ովքեր են հաղթողները։ Հաղթողները նրանք են, ովքեր իրենց հանդերձները սպիտակեցրին գառան արյունով։ Հաղթողները նրանք են, ովքեր Հիսուս Քրիստոսի հավատքով արդարացան եւ Հիսուսին իրենց սրտերում եւ կյանքերում պահում են որպես իրենց արդարությունը եւ քայլում են այդ արդարության մեջ եւ շատացնում են իրենց արդարության պտուղները։ Հաղթողները, սիրելիներ, նրանք են, ովքեր դավանում են Տիրոջ անունը մարդկանց առաջ եւ չեն ամաչում դա անել, չեն ամաչում դավանել այն հավիտենական հույսը, որ պարգևել է նրանց մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Այդ հաղթողները երկնքում գրվելու են։ Այդ հաղթողների անունները երկնքում կյանքի գրքում գրված են եւ չեն ջնջվելու, եւ Տերը նրանց անունները դավանելու է իր հոր ու հրեշտակների առջև։ Ուրեմն սիրելի եղբայրս եւ քույրս, եկ խնդրենք Տիրոջից օգնություն։ Տերը օգնի մեզ, որ արթնանանք հավատքի մեջ։ Տերը օգնի մեզ, որ արթնանանք աղոթքի մեջ։ Տերը օգնի մեզ, որ արթնանանք Աստծո խոսքի ողջամիտ վարդապետության մեջ։ Տերը օգնի մեզ, որ արթնանանք Տիրոջը դիմավորելու պատրաստ լինենք ամեն ժամանակ։ Ամեն, եկեք մեր գործերը շտկենք։ Եկեք ամեն բան ինչ որ անում ենք, անենք նրա համար, որ Աստված փառավորվի եւ դիմացինը կյանք ստանա եւ մոտենա Տիրոջը։ Կապվի Աստծո հետ, Տիրոջից կախվածության մեջ լինի, Տիրոջ հետ կենթանի հաղորդակցություն ունենա, որպեսզի Տերը մեզ ասի քո գործերը կատարյալ եմ գտնում Աստծո առջև։ Ամեն, Տերը օգնական լինի բոլորիս, սիրելի եղբայր եւ քույր։ Եկեք վստահենք Աստծո շնորհքին, եկեք ամբողջովին հանձնվենք նրան, եկեք ամբողջովին հանձնվենք նրա խոսքին եւ նրա սիրուն եւ թույլ տանք, որ Աստված մեր կյանքում եւ մեր գործերում փառավորվի։ Եղեք օրհնված, Աստծո օրհնությունը եւ խաղաղությունն եմ մաղթում բոլորիդ։ Սիրում եմ ձեզ, կհանդիպենք։